Զաբելա Նիկոլայի Սարգսյան։ Ես երեք որդիների մայր եմ, որից երկու որդիներից մեծը մասնակցել է Արցախյան պատերազմին, 15 տարեկանում բազմիցս վիրավորվել, կոնտուզիա ստացել։ Մյուս որդիս մասնակցել է 44 օրյա պատերազմին, մեկ աչքը հեռացված տրավմայից, մյուս աչքը բազմիցս վիրահատված։ Պատասխանատվության բարձր գիտակցումով ոչ ոք իրանց չէր կանչում, նրանք մասնակցել են։ Եվ 44 օրյա պատերազմի մասնակից որդիս ամիսներ առաջ ինքնասպան եղավ պատերազմի արդյունքում, հետևանքում։ Մինչ այժմ մենք անօթևան ենք։ Երբեմն վարձու բնակարաններում, գիտեք որքան դժվար է վարձու բնակարանները, միանգամայն շատ անգամ ոչ նորմալ պայմաններ, կարելի ասել, նույնիսկ անասնական, վերջին ժամանակներս որ ասում եմ, նույնիսկ չկար պատուհաններ եւ աստղաբաշխական թվերով ուղղակի դժվարությամբ ապրում, ժամանակ առ ժամանակ հայտնվում փողոցում, ինչպես այժմ։